Ես նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունը միավի դեմ պայքարը սկսվել է դեռևս 1988 թվականից եւ 88 թվականից ի վեր գրանցվել է միավարակի 5535 դեպք, իսկ այժմ ունենք միավով ապրող մարդիկ, որոնց թիվը կազմում է 4356 հոգի, սակայն նշեմ, որ անհրաժեշտ են շարունակական աշխատանքներ տարվել, և տարվում են այդ աշխատանքները, թե մեր կենտրոնի կողմից, թե ինչպես նշեցին իմ գործընկերները, մենք համագործակցում ենք հասարակական կազմակերպությունների հետ մեկտեղ. Նպատակը այն է, որ միավի դեպքերի հայտնաբերությունը բարձրացնենք, քանի որ ներկապային ըստ հաշվարկային թվերի, հա, մոդելավորված ծրագրային հաշվարկային թվերի, միավի կարգավիճակի մասին գիտեն ընդամենը 74% մեր քաղաքացիները, և անհրաժեշտ է մեր ջանքերը մեկտեղ էլ, որպեսզի այս թիվը էլ ավելի բարձրանա, քանի որ մեր նպատակն է առնվազն, որ միավի կարգավիճակ ունեցող մարդկանց 95%-ը իմանան իրենց կարգավիճակի մասին։ Եթե ավելի մանրամասն, հա, խոսենք թվերի մասին, օրինակ վերջին 1 տարվա ընթացքում մեր միասնական, հա, այսպես ասած, ջանքերի շնորհիվ ունեցել ենք նախորդ տարիների համեմատ բավականին ակտիվ աշխատանքներ եւ բավականին բարձր հայտնաբերություն, եւ 2023 թվականի հունվարի 1-ից մինչեւ հոկտեմբերի 31-ը գրանցվել է միավի 421 դեպք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում եւ 61 դեպք օտարերկրյա քաղաքացիների շրջանում։ Ես ցանկանում եմ, ինչպես նշեցին իմ գործընկերները, մի անգամ եւս ընդգծել հասարակական կազմակերպությունների դերը եւս, քանի որ մենք շատ ծերտորեն համագործակցում ենք նրանց հետ, հատկապես ռիսկի, այսպես ասած, խմբում գտնվող թիրախային այս խմբերի անձանց շրջանում միավի հայտնաբերման մեզ աջակցությանը, քանի որ նրանք ակտիվորեն աշխատում են այս խմբերի հետ եւ օգնում են մեզ հայտնաբերել միավը նրանց շրջանում եւս։ Նաեւ նշեմ, ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի գործառույթները, որոնք իրականացում են այս ուղղությամբ, մեր շարժական կլինիկաները նախապես պլանավորված ժամանակացույցի այցելում են մարզեր, և միգրանտ ընտանիքների, միգրանտների շրջանում իրականացում են, քանի որ միգրանտները նույնպես համարվում են, հա, տիրախային խումբ, ռիսկի խմբում են գտնվում արտագնահաշխատողները, նրանց շրջանում իրականացում են անվճար հետազոտություններ, ինչպես նշեցի, միավի, սիֆիլիսի, հեպատիտների նկատմամբ տրամադրվում են անվճար խորհրդատություններ, սա նույնպես նպաստում է, այսինքն հասանելիության սրանով բարձրացնում ենք, մենք ենք գնում ընդառաջ մեր ազգաբնակչությանը, և նաև նշեմ, որ ապակենտրոնացման շնորհիվ ներկայումս Հայաստանի Հանրապետության 83 հուշահաստատություններում հնարավոր է ստանալ միավի և հեպատիտների անվճար, ուրեմն, թեստավորում մեր քաղաքացիների համար, նաև ջանքեր են գործադրվում միավի ուղղությամբ նաև բուժման բուժական միջամտությունների դեղերի ստացման ապակենտրոնացում, այսինքն սա նույնպես կնպաստի հասանելիության, այսինքն ջանքեր են գործադրվում, որպեսզի մարզերի բուժկենտրոնների բազայի հիման վրա լինեն համապատասխան մասնագիտական խմբեր, ովքեր կկարողանան մեր կենտրոնից բացի նույնպես տրամադրել միավի հակառետրովիրուսային դեղամիջոցները, այսինքն մարդիկ կարիք չեն ունենա անպայման գալ Երևան հեռավոր մարզերից, որպեսզի ստանան իրենց հասանելի դեղորայքը և հսկվեն արդեն իրենց բժիշկների կողմից, բնականաբար ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի մասնագետների հետ համատեղ, ուրեմն, խորհրդատությունների ճանապարհով։ Թեմ ռիսկի խմբերը ներկայացնեք, թե որոնք են, եւ սեռատարիքային տվյալների, եթե ունեք, դա ներկայացնեք։ Շատ լավ, ռիսկի խմբեր, այսպես ասած, ռիսկի խումբը ասելով հասկանում ենք այն մարդիկ, ում մոտ հավանականությունը վարակի տարածման առավել մեծ է, ես կցանկանամ նշել մի անգամ եւս նաեւ վարակի փոխանցման ուղիները, որով եւ պայմանավորվում է այս ռիսկի խումբ ասվածը, հա, վարակը վարակը փոխանցվում է սեռական ճանապարհով, ներերակային ճանապարհով եւ մորից պտղին։ Հաշվի առնելով սա, բնականաբար այն մարդիկ, ովքեր ինչի ենք նշում միգրանտ ընտանիքներ, արտագնահաշխատանքներ, քանի որ արտագնահաշխատողները գնալով ավելի բարձր, միավի ավելի բարձր տարածվածություն ունեցող երկրներ, այնտեղ ավելի մեծ ռիսկի են ենթարկվում, հա, չպաշտպանված սեռական հարաբերության ճանապարհով վարակվելու, նաև ներերակային թմրամիջոցներ օգտագործող անձին կունենա այս ռիսկը, եթե համապատասխան կանխարգելիչ միջոցառումներ չի ձեռնարկվում, նաև կոմերցիոն սեռական ծառայություններ մատուցող անձինք, և ելնելով, ելնելով
miavi pohansman ugineric, voroșmen ais riski hambele ais pescoci. Este hosting seratarica in bașpauțena, apa tainei șaurnac, zeorvele, cicălorața, ais pescoci, ais tvd asem, iotanasun ieresun harabile acțiune, tagamartkan zevkanan, se simt că mod iotanasun tocos tagamartkan șergeanum, egeransum ieresun tocos canan șergeanum, arabel meț humbă, cazume xanhingid ieresun innetarica in humbă. Եվ ըստ մարզերի, եթե բաշխվածությունը դիտարկենք, ապա ամենաբարձր միավիտությունն է գրանցվում Շիրակի մարզում, եւ հետը հաջորդում են Լոռու մարզը եւ Գեղարքունիքի մարզը։ Այն վիճակագրությունը, որ դուք ներկայացրեցիք, ինչի մասին է խոսում, Հայաստանը ինչպիսի երկիր է միավտիահի դեմ պայքարում կամ հիվանդության տարածման առումով։ Եթե խոսքը գնում է հիվանդության տարածվածության մասին, ապա մեր երկիրը ցածր տարածվածության գոտում է գտնվում։ Եթե խոսքը գնում է միավի դեմ պայքարի, հա, մեր ցուցանիշները պետք է փաստեն, որ միջին ցուցանիշ ենք գրանցում, բայց սա միջազգային, հա, մեր գործընկերների հետ, միջազգային այլ կառույցների, այլ երկրների համեմատ, մեր թվերը 60 ցուցանիշ չենք արձանագրել, սակայն պետք է ջանքերը el ավելի կոնսոլիդացնենք, մեկտեղենք մեր գործընկերների հետ, թե առողջապահության նախարարության, թե գլոբալ հիմնադրամի, թե հասարակական կազմակերպությունների, թե ՄԱԿ-ի, որպեսզի el ավելի ակտիվացնենք մեր ուրեմն հայտնաբերելության գործընթացը, որպեսզի ավելի լավ ցուցանիշներ գրանցենք, քանի որ միավի առումով շատ կարևոր է, որ հնարավորն է շատ մարդիկ իմանան իրենց միավ կարգավիճակի մասին, եւ իմացողները հնարավորինս մեծ քանակությամբ մարդիկ ընդգրկվեն բուժման, այսպես կոչված ներկայիս թիրախը դրված է 95-95-95%, այսինքն միավ կրողների գոնե 95%-ը պետք է իմանան իրենց ստատուսի մասին, եւ իմացողների 95%-ը ընդգրկվեն բուժման մեջ, իսկ բուժման մեջ գտնվողների շրջանում գոնե առնվազն 95%-ի մոտ պետք է վիրուսի չհայտնաբերվող քանակ գրանցվի։ Ինչ ենք հասկանում ասելով վիրուսի չհայտնաբերվող քանակ, ես առիթից օգտվելով ցանկանում եմ հստակ ընդգծել, որ միավի բուժման մեջ շատ կարևոր է անընդհատությունը եւ բուժման շարունակականությունը, այսինքն եթե կա բուժման անընդհատություն, շարունակականություն, միավ ունեցող անձինք մշտական ռեժիմով ստանում են իրենց դեղորայքը, գտնում են բժշկական հսկողության տակ, ապա նրանց մոտ վիրուսի հայտնաբերումը ներկայիս, հա, հետազոտական մեթոդներով վիրուսը չի հայտնաբերվում, սա ինչի մասին է վկայում, որ վիրուսի քանակը այնքան ցածր է, որ մարդը դառնում է, կարելի ասել, անվտանգ իր թե սոցիալական զուգընկերոջ համար, թե առասրակ իր կյանքի առումով, նա կարող է վայելել իր կյանքը առանց որևէ բարդությունների, կյանքի որակը չի տուժում եւ միավին բնորոշ այլ հիվանդություններ եւ բարդություններ չեն առաջանում, եթե միանգամից նշում եմ, նա հստակ կցված է բուժմանը եւ ապահովված է նրա բուժման շարունակականությունը։ Բայց այդ ամբողջ պրոցեսը անվճար է, հետազոտումից բուժման ամբողջ ընթացքը շարունակականությունը ապահովել, բոլոր փուլերն անվճար են։ Բոլոր փուլերը առաջին հետազոտությունից մինչեւ միավի հաստատումը եւ բուժումը, ինչպես նշեց Տիկին Ասմանգուլյանը, եւս հայ հակառետրովիրուսային պրեպարատները նախկինում մենք ձեռք ենք բերում գլոբալ հիմնադրամի աջակցությամբ, ներկայումս պետությունը այս բեռը վերցրել է իր վրա եւ լիովին անվճար տրամադրվում է մեր ազգագնացությանը։ Այսինքն բուժ ծառայության հասանելիության առումով կարող ենք ասել, որ լավ մակարդակի վրա։ Բավականին լավ մակարդակի, բայց մենք էլ ավելի ջանքեր ենք ներդնում, որպեսզի նաեւ ապակենտրոնացման ճանապարհով ավելի հասանելի, ավելի մոտ դառնանք ազգագնացությանը, որպեսզի նրանք ավելի հեշտությամբ կարողանան ստանալ իրենց հասանելի դեղորայքը։